Պետք է ժամանակները շատ խորը գնահատեն ժամանակները։ Ինչպես ժամանակի Տեր Հիսուս Ամրակոպիչն որ ասում էր, ոմանք պատճառաբանություններ ասեցին, որ մենք չեն կարող գալ այդ մեծ խնջույքին, հարսանիքի խնջույքին, պատճառաբանությունները դու լավ գիտեք։ Մեկն ասեց արդ եմ ծախարել, մեկն ասեց անասուն եմ արել, պիտի փորձեմ, մեկն ասեց հազարքին եմ արել, չեմ կարող գալ։ Կին ես արել կնկատել ես այդ գլի չէ։ Եվ բան երկու էր։ Պատճառաբանությունները շատ է, բայց ասում որ ոչ դա չի կարող ասնել։ Մենք չգիտենք վաղ ինչ է լինել, շաբաթ հետո ինչ է լինել, ովքեր կապրել, ովքեր չեն։ Դրա համար ժամանակները շատ թանկ են, պետք է գնալու։ Առաքյալ ասում ժամանակը ծախարել, օրերը չի ասում ընդամենը վատ է, չար օրերը, չար օրեր են կապրում։ Կատարվում է Տիրոջ խոսքը եւ պիտի կատարվի ինչ որ բաներ որ գրված է։ Իրանի ձեզ, Իրանի ինձ, Իրանի մեզ բոլորիս, ինչպես եղբայրները հորդորեցին, որ այսօր եկել եք ում մոտ, եկել եք Հիսուսի ոտքերի մոտ։ Եկել եք իր հետ հանդիպելու, եղբայրներ քույրեր։ Հիշում եմ մի դեպք, որ մի պետի տեղակալին ասեցի, ով գնդապետ էր։ Ասեց դու շատ մարդկանց հետ ես հանդիպել, պաշտոնավոր մարդկանց հետ եւ ելիք պետք է հանդիպես նրան այդպեսի մարդկանց հետ։ Բայց ես քեզ մի բան կասեմ, հապակիր Քրիստոսի հետ հանդիպել։ Բան տվեցինք, ավետարան տվի, մանկական տվի, հապակիր դու, գոնե Հիսուսի հետ հանդիպել։ Այսօր մենք դրա կարիք ունենք։ Տեսնենք Հովհաննեսն ինչ ասում, ինձ համար եւ ձեզ համար։ Հովհաննես առաքյալը, սիրո առաքյալը ինչ է գրել։ Այդ գրված խոսքերը այսօր մեզ են հասել, դեպի հարթանք Տիրոջը։ Առաջի Հովհաննու թուղթ, առաջի գլուխ, առաջի խոսքից են կարդում։ Առաջի թուղթ, առաջի գլուխ, առաջի խոսքից։ Կենաց բանի վրայով որ սկզբել էր, որը համար լսեցին, ուշադիր որը համար լսեցինք առաջինը գրված, հետո զոր մեր աչքերովը տեսանք, լսելուց հետո մեր աչքերը տեսանք, որու նայեցինք, ու մեր ձեռքերը շոշափեցին, եւ կյանքը հայտնվեցավ, ու տեսանք եւ կվկայենք, ու ձեզի կպատմենք այն հավիտենական կյանքը, որ հորքով էր ու մեզի հայտնվեցավ, Զայն որ տեսանք, որ լսեցինք, ձեզի կպատմենք, որպեսզի դուք ալ մեզ հետ հաղորդություն ունենանք, ու մեր հաղորդությունը հոր հետ է ու իր որդու Հիսուս Քրիստոսի հետ։ Ինչ է նշանակում հաղորդություններ, հաղորդակցներ։ Այդ մտերմությունը պետք է լինի մեր կյանքում։ Եղբայրները մենք իրար չենք պայման, որ մենք բան խոսենք։ Եղբայրներ քույրեր, իրոք որ բոլորիս կյանքում դա եղել է, հիմա էլ է լինում։ Հիմա որ հետո այդ խոսքերից հետո պիտի ականենք աղոթքին, այդ մի նպատակի համար պիտի աղոթք անենք։ Տիրոջ հետ հանդիպելու։ Ինչքան դեպքեր կա, որ մեր աղոթքները, աղաչանքները շատացրել ենք, ծոմապահության աղոթքները նպատակ են ունեցել մեր հոգսերի պատասխանը ստանալու։ Մեկին հիվանդությունն է, մեկին ընտանիք անապաշխարներն են, մեկին նկած վիճակ է, մեկին սովորաբար դժվարության փորձության մեջ է։ Հիմնական հոգսերը, պրոբլեմները բերում են Տիրոջ առջև։ Ես չեմ ասում սխալ է, բայց հերթականությունը պետք է ճիշտ լինի։ Գրված առաջի երկնայինը խնդրեք։ Մնացածը գրվածը կտրվի։ Առաջերին Տիրոջ հետ հանդիպելու։ Օրինակ դեպքեր եղել են սովորաբար մարդիկ միշտ մտածել են, ասում են լավ կլինի, որ այդ ղեկավարի մոտ ես կարողամ մտնել։ Հերթագրվեն, կամ այնց անեն, որ մտնեմ։ Հենց մտա այդ ղեկավարի մոտ իմ բոլոր հարցերի լուծումը կլինի։ Մենակ որ իրավունք տան, իր մոտ մտնելու։ Եթե սովորաբար մենք փափագենք Հիսուսի ոտքերի մոտ կամ իր ներկայությունը, ճաշակենք իր ներկայությունը, ամեն ժամանակ Տիրոջ փառքը կտեսնենք։ Դավիթ ասում է, ամեն ժամանակների իմ առջևս դրեցի, որպեսզի չսասանեմ։ Ամեն ժամանակ, այսինքն իմ առջև դրեցի ինչ է նշանակում։ Իր ոտքերի մոտ դինենք, եւ այդտեղ չենք սասանում։ Շատ անգամ մենք Իրանի շատ բաներ կուզում, ինչպես եղբայրը հորդորեցին, բայց իրան չենք ուզում։ Եղբայրներ քույրեր, ինչքան ընտանիքում այդպես նման բաներ կա։ Երեխաներ կա, մենակ ծնողներից ուզում են մի բան վերցնել, բայց ծնողով չեն ուրախանում։ Երեխաները կան, ինչ տալիս ես իրան չեն բավարարում։
լացում են մամային եմ ուզում կամ պապային եմ ուզում։ Մի կողմանի սերը լավ է թե վատ է։ Մի կողմանի սերը լավ չի։ Որ Հիսուս այդքան մեզ շատ սիրի, բայց մենք իրան չսիրենք։ Ընտանիքում էլ եթե կա մեկը, որ մեկի սիրում է կրոջը, ամուսին կրոջը կամ կինը վերջը, երկու կողմանի սեր չկա, այդ ընտանիքում այդ ուրախություն չի կարող լինել։ Եղբայրներ, քույրեր, եկեք մենք փափագենք Տիրոջ ներկայություն ներկայքում։ Այստեղ առաքան ասում ինչպես մենք ունենք հաղորդություն Տիրոջ հետ, հավորը որդեն, այդպես էլ մենք իրավունք ունենք, մենք հիմա երթը մերն է։ Երթը մերն է։ Դրա համար կարդում ենք հետևյալ խոսքերը, դեսնեք ինչ ասում Ղևտացի թուղթը։ Ղևտացի թուղթը, որ մենք կարդում ենք, Ղևտացի 10-րդ գլուխ, Ղևտացի 10-րդ գլուխ կարդում ենք 3-րդ խոսքից 13-ը գրված է։ Եվ անատեն Մովսեսը սամ Ահարոնին այս զորքերը խոսեցավ, ասելով, ինձի մոտեցողների մեջ սուրբ պիտի սեղվի։ Ինձի գրված է մոտեցողների մեջ եմ սուրբ սեղվի։ Որոնք որ ինձ մոտենում, որոնք որ ինձ են հավատում։ Եղբայրներ, քույրիկ, կարևոր է սա։ Եթե սովորաբար մենք նայում ենք, հետարքիրը 40 տարի Մովսես անապատում ժողովրդի տանջվեց, 40 տարի, 4 տարի չի, 40 տարի տանջվեց, եկավ արդեն մոտեցել են Քանանու երկրի, և ինչ եղավ պատասխանը, եղավ պատասխանը, Մովսես, հիմա արդեն պետք է ժամանակը լրացել է, որ պիտի գնա Քանանու երկիր, և իմ զորավոր հրեշտակը ձեր հետ պետք է լինի, զորավոր հրեշտակը ձեզ հետ պետք է լինի, բայց ես ձեզ հետ չեմ լինի, որտեղ ժողովուրդը խստապարանոր ժողովուրդ է։ Մովսես չասեց դե լավ, գոնե ինչ անենք, գոնե այդքան տարի սպասելիք էլ ինչ ասենք։ Ասեց ոչ, եթե քո ներկայությունը մեզ էլ չպետք է լինի, մեզ այստեղից մի չեն գա։ Այդ Քանան երկիրը մեզ պետք չի։ Եղբայրներ, քույրեր, եթե քո ներկայությունը մեզ էլ չպետք է լինի, ինչքան կարևոր է, սիրելի հավատացյալ, դա վերաբերում է եւ նորադարձների բոլորիս, ինձանից ստաց, անկախ խնդիրներից ապակեք իր ներկայությունը ձեր ներկայ։ Տերը խոսելու բան է։ Տերը խոսելու բան ունի ձեր եւ ձեզ։ Եղբայրներ, քույրեր, դա սուրգիկն ասում։ Այո, դա սուրգիկն ասում։ Հիշում եմ մի հատ դեպք, մի քույրիկ տարիներ առաջ ձեր եղբոր ժամանակ, առաջ անգամ երիտասարդ աղջիկ լինելով, գալիս առաջ անգամ խմբի պաշտամունքի։ Նախորդ սեր եղբայրն ասում, որ աղոթքից առաջ ասում, գիտեք ինչ, հիմա Տիրոջ զոր ներկայությունը պետք է տեսնեք, Տիրոջ զորությունը պետք է գործի։ Այդ էլ առաջ անգամ եղել այնտեղ նորեն են եղել։ Առաջի անգամ եկած այդ քույրիկը Տիրոջն է տեսնում։ Հիսուսը դեպի կանգնած։ Ասում ես նման է ոնց որ մի հատ ուժի ամանի։ Տիրոջից խտացած լույս է լցում մեջս, խտացած լույս։ Լույս, բայց խտացած։ Լցում է ներս է եւ դուրս է թափում։ Այդ ինչ իրանություն ապրել։ Այդ բախտանից հաստատեց հավատքի մեջ, որ 2 տարի առաջ անցած տարի քույրիկը ննջեց։ Ինքը տեսիկ տեսնող քույրիկ է։ Եղբայրներ, քույրեր, Տիրոջ փառք երևաց, Տիրոջ զորությունը գործեց, այդը շատ կարևոր է։ Դրա համար բոլոր դարերում, բոլոր հավատքի մարդիկ, որոնք որ փափագել են, ինչի համար է գրված, ինչպես եւ ջերմուտակները փափագում, այնպես իմացած քեզ է փափագում, ով Աստված, հոգիս քեզ է ծառայում։ Այսինքն քեզ եմ ուզում, իմ հոգին քեզ է ծառայում, քեզ է փափագում, քո ներկայությունը կյանքում լինի։ Այսա երանություն է, երանություն է բալի։ Երանություն է, Մարգարության մեջ գրված ասում է, ով է նա, որ իր սիրտը պատրաստեց ինձի մոտենալու, կսե զորացները, եւ դուք ինչ ժողովուրդ պետք է, ես էլ ձեզ Աստված պետք է։ Ով է նա, որ իր սիրտը պատրաստեց ինձ մոտենալու, ոչ թե ինձանից մի բան առնելու, ինձ մոտենալու, ինձ փափագելու։ Եղբայրներ, քույրեր, ես այդպես եմ անում, եթե այդպես չանեմ, ձեզ ասել սխալ կրեմ։ Ես շատ եմ Տիրոջը փափագում, ուզում եմ միշտ իր ներկայությունը կյանքում, ճաշակել եմ, շատ եմ ճաշակել, բայց ուզում եմ, որ դա նորից կատարի կյանքում։ Եղբայրներ, քույրեր, երբ որ Տերը հայտնվում է, այդ ինչ երանություն է։ Դրանից մեծ երանություն չկա։ Հիմա Սուրբիկն ասում է, որպեսզի մենք երկնքի օրերը երկրի հնարավոր է դες բան, որ գրված է, որ երկնքի օրերը երկրի ապրենք։ Եղբայրներ, քույրեր, այդքան Տերոջ հետ մտերմություն։ Եկյալ 40 օր, 40 գիշեր ոտքով ճանապարհ գնաց, քորև դերը։ 40 օր, 40 գիշեր։ Հրեշտակ իրան կերծրեց, ջուրը վերտվեց, կերակրեց եւ նույնացավ ճանապարհ։ Հիմա Տերը հայտնվավ։ Հարց է տալիս. Եղյա, ոսի՞չ բան ունես։ Սկզբից փոթորիկ եղավ, քամ եղավ, երկրաշարժ եղավ, ես միջեր եղավ, կրակ ելավ, բայց ասում Տերը դրա մեջ չէր։ Մեկ էլ հանկարծ լսեց Աստծո մեղմիկ ձայնը, այդ մեղմիկ ձայնի մեջ է
կյանքի իրանությունը։ Եղյա, հոս ինչ բանվես, խես եկեք։ Համ տերն իրան իրագնես որացե, համասկա խես եկեք։ Որպեսի կասին չի մարեմ եկել։ Դե քո նկատմամբ ունեցած նախանձավորությունը, սկզբից դա ասում։ Քո նկատմամբ ունեցած նախանձավորությունը վերես որ քեզ հանդիպեմ, եւ դու սկսես արդեն բոլոր բաներ ասել, թե ինչ է կատարում Իսրայելը։ Եղբայրներ քույրեր, թող Աստված օգնի ձեզ միշտ հավատի Տիրոջ մտերմությունը։ Հոբն ասում է, ինչպես Տիրոջ մտերմությունը կյանքի մեջ է, իմ վրանի մեջ է, իմ երիտասարդության ժամանակը, Տիրոջ մտերմությունը իմ վրանից մեջ էր, այսինքն կյանքի մեջ է։ Այս է հրաշք։ Քրիստոսով եղբայրներ քույրեր, երբ որ Տերն հայտնում ձեր կյանքում, Իրոք որ դա երանություն է, չես կարող պատմել, չես կարող հասկանալ։ Դե ինչ իրանություն է։ Սա ծուրիկն ասում։ Ես եկել եմ Մարգարեացել 37-32 գրված է։ 33-3-ի 31-ը։ Ես եկել 33-31-ը։ Գիտեք ինչ, այս ժամանակվա ժողովի համար ասում։ Ոնց որ հիմա ես ժողովուրդ ես հավաքել։ Եվ ինչ ասում։ Անող ժողովրդի կարուպես քեզի կուկա։ Ժողովրդի կարուպես ինչպես մենք։ Քեզի կուկա, ճարպակությունը։ Ես ինչ ասում։ Ժողովրդի կարուպես քեզի կուկա։ Հետո եւ քարչերը իմ ժողովրդի պես կնստեն։ Եվ ասում եմ, երբ որ լսում են խոսքերը, վրանով հաճություն են ձևացնում, համաձայնություն, այո, ճիշտ է։ Եղբայրներ լավ քարոզեցին։ Այդ ինձ համար է, իսկական ինձ համար է։ Ես լավ քարոզեմ։ Էդի լավ է, այսպես եւ գրված է, բայց ասում եմ, որ դուրս են գալիս։ Ամեն մեկ դրում իր ագահության հետևից։ Փոփոխություն չէ։ Հավանություն տվեցին լավ քարոզել են, լավ երկեր դիգուցը, բայց դուրս եկան, կյանքի փոփոխություն չեղավ։ Ամեն իրար չար գործերի գնաց։ Մեկ իր ագահության մեկը չար գործի։ Եվ արսավոր դեպքերը տխում։ Եղբայրներ քույրեր։ Տերը հրաշքներ շատ կատարեց, հիշում եք։ Հրաշքներ կատարեց, քանի հազար մարդկանց միջանկամ կիրակոց 5000 մարդու հետ չաշված կանայք երեխաները, պատած ինչքան կիրակոց պետք է կան ժողովրդին։ 5000 ժողովուրդ եւ չաշված գրված է երեխաներ ու կանայք։ Բայց եղան մարդիկ եկան հետևից ում Տիրոջը փնտրում են։ Նավերով եկան, լոդկաներով եկան։ Մի քիչ աշակերտներ շատ ուրախացան ասել, այս մարդիկ լոդկոց ապաշխարել են ոնց։ Եվ դեր ինչ ասեց։ Ասեց աշակերտի ալակյան, դու գիտեք ինձ փնտրում։ Դու գիտեք ինչ իմ արել ինձ փնտրում, որտեղ կերան կշտացան, ոչ հավատական կյանքաբար ինձ փնտրում, որ ինձ էլ ինքն հավիտյան, այլ որտեղ կերակուրյան մար են գալիս, նյութականը մար են գալիս։ Բարձր դրանք դերը չուրախացան։ Անկախ պրոբլեմներից Հիսուսի հավատքին։ Տիրոջ ոտքերի մոտ ու կսկատիչ վիրանություն կա։ Դրա հարցի պատասխանը կստանան։ Հնարավոր չի։ Ինչպես անձեր որ գալիս արդյունք է բերում, այդպես է Տիրոջ որդիչները որ գալիս են, մեծ արդյունք է բերում, գործ է։ Եղբայրներ քույրեր։ Դրա համար թող Աստված օգնի շատ չէ ուզում եք ասում։ Ինչու՞ որ հայտնության մեջ որ գրված ասում, չէ, ես կանգնած եմ դուրս հատում։ Եթե մեկը լսի իմ ձայնը, իմ ձայնը։ Դուրը բանա, ինչ կանե, ներս կմտնի մեկի կանե, ներս կմտնի մեկի կանե։ Մի տեղը գրված է որ թվա։ Տեր ուզում եմ մեկի կանե։ Բայց պետք է դուրը բացեք։ Եղբայրներ քույրեր, Տերը չպետք է դուրը բացի։ Դուրը բացողը մենք ենք, մենք ենք թե ոչ։ Այո, մենք պետք է բացենք։ Մենք պետք է հոշակենք, Տիրոջ հրավիրենք, ասենք Հիսուս ջան, ես Հիսուս ջան արի որ դու փառավոր ես։ Սա է Տիրոջ կամք եղբայրներ։ Դրա համար թող Աստված օգնի, այսի կարևոր է բոլորիս համար։ Ասում եմ Սաղմոսում գրված է, շատ լավ Սաղմոս է, 17-ից 14-ում գրված է։ 17-րդ Սաղմոս, 14 խոսքը։ Ասում եմ երբ արտանամ, քո դեմքից պետք է կշտանամ, այլ ինչի դանջ։ Երբ որ քնից արտանամ, քո դեմքից պետք է կշտանամ ես։ Այսինքն քեզանով պետք է ուրախանամ ես։ Եղբայրներ քույրեր, Աստվածը ոչ կատարի մեր բոլոր կյանքում։ Բայց ուշ չի որ կատարի եղբայրներ քույրեր։ Դրա համար Աստված օգնի։ Եթե սովորաբար մենք նայում ենք Սաղմոսում գրված է, սա ենք ուզում կարդալ 145-ի 18-ը, 145-18-ը։ Տերը մոտ է այն ամենուն, որ իրան են կանչում։ Շարունակություն այն ամենուն, որ ճշմարտությամբ են իրան կանչում։ Իրան են ուզում։ Երեխան իրոք որ ծնողին է ուզում, ուրիշ բան չի ուզում։ Ինչ տալիս ես, հավարիկ ես տալիս ես, ինչ որ բան, լավ բան, ուտելիք ես տալիս, լացում ասում չես մամա, ուզում լավ բան։ Եղբայրներ քույրեր, թող Աստված օգնի։ Մի հատ բան է պատմել իրական դեպք։ Մեր եղբայրից մեկը սեփական տուն, գյուղում ապրում, գյուղում սեփական տանում մեջ ապրում։ Տղեն Մոսկվայում աշխատում։ Եթե վերջը ինչ որ ծնունդ է, իր ծնունդը պետք է շնորհավորի, վերջը շնորհավորի։ Դա այլ կապ չկա, մտածում եմ վերջը ասի կես ինչ եղավ կապը։ Հեռախոսի կապ սորտի, ձեր կերակոմ։
Այդ աչքերի ինչ անը դեր եղբայրը։ Ասում է տան մեջ պատմել է։ Ինստինկտ գամությունը չկա, ինստինկտ գամությունը չկա։ Դուրս են գալիս է բանից տնից, դուրս են գալիս վերջերջով միջանցք չկա։ Ելնում են ծառի վրա, ասում են կարող է բռնի։ Իգուցե կապը բռնի։ Ծառի վրա չկա։ Ելել են կտուրը, կրիշի վրա։ Կտուրի վրա ելել են, ասում են դից կարող կապը բռնի։ Այդքան ջան կար, շատ կարևոր է։ Այդքան գործ արել, չքան ջան կարես, ելել կտուրի վրա։ Ասում է կանգնա, ասում են ասես քիչ բռնի։ Ասեց ձերքս երկարացնեմ, ասես բարձրացնեմ, ոտքերից թաթերը կանգնեմ, իգուցե բռնի։ Այդ բանի մեկ էլ խոսում է։ Ես մի հատ քո երեխա տղայի հետ կապ ունենալու համար ինչքան ջան կարեցիր։ Իրանի թե դու այդպես ջան կանից հետ կապ ունենալու։ Երբ բաներ քո մարմնավոր ճանապարհ ամեն ինչի դիմում։ Բայց այդպես է փափագեն, երբ որ զգում եք տիրոջ ներկայությունը չկա։ Երբ բաներ քո երբ որ դեպի Աստված որ գործում է իր ներկայությունը իր կյանքում։ Ամեն բանի մեջ օրհնությունը կա իր կյանքում։ Սուրբ ոգի պետք է գործի։ Դու հիշում եք Սամսոնը, ով կարա Սամսոնին հաղթեր։ Դեր իրա դեր։ Տիրոջ զորությունը իր վրա էր։ Տիրոջ ներկայությունը իր կյանքում կար։ Ինչ ուզում էին անել չեն կարող դա վնասնային։ Դուրները փակեցի, դարբասները փակի քաղաքի, այդ դարբասները վերցեց պատկասը մի մարդ ոնց կարա դարբասը վերցի տանիքսից արադամ չէ։ Իր ինչով ուզում եք կապում են, ինչ անում են չեն կարող որտեղ Աստծո զորություն է։ Բայց որ ինքը խափնվեց Դալիլային, քծրեց, համոզեց, մազերը կտրեց։ Տեսավ զորություն չկա։ Զորություն չկա ինչ արեց, որ չկա ինչ պետք անի։ Աչքերը հանեցին, ջաղացի քարը կտկասում ինչ լցեն այն էպի աղար։ Վերջում գոնե որ մազերը երկարեց, որտեղ մի կողտեր արի։ Երբ որ մազերը երկարեց տարան ծաղրելու համար, մեծ պալատի մեջ սաղ նախարանները հավաքված են, թագավոր նախարանները։ Երբ որ պատկացիկ զղջման աղոց գրեց, ասես գոնե վերջի անգամ Տեր, քո ներկայություն լինի, այսինքն ինձ ուժ տա, զորություն տա։ Սուները քաշեց, հազարավոր մարդիկ եղան։ Ինքն էլ հլակակի տակ մնաց, բայց ինչի Սամսոնը, ինչի կորցի Տիրոջ ներկայությունը։ Եղբայրներ քույրեր, մենք կարող ենք մի բանի պակաս չունենալ ինչ որ դժվարություն, շատ ենք անհանգստանում, բայց որ շատ հավատացյալներ կա, կորցրել Տիրոջ եղած մտերմությունը չեն անհանգստանում։ Եկեք ճիշտ խոստովան։ Հին հավատացյալներ առաջ եղել է ձեր կյանք ինչպես է։ Ինչպես է։ Ինչ օրդության կյանք եղել։ Ինչքան մոտիկ եք եղել Տիրոջը, բայց այսօր միգուցե այդպես չի։ Եկեք վերականգնենք։ Երբ որ սովորաբար զոհ որ պետք է ունեն, հին օգտի զոհը, միջև զոհասեղանը չկառուցեին, իր տեղը բերեին, ոչ որ Աստված պատվիրել է, Տերը զոհ չեն դուրի։ Հլակակները պետք է վերանորոգեին, պետք է բերեն տեղը։ Հիմա նոր է մեր կյանքում։ Եթե բաներ կա բաստողումներ, ինչպես եղբայրներ հորդորեցին, զղջան Տիրոջ արջին, մաքրվեն Տիրոջ արջին, ազատագրեն Տիրոջ փառքից։ Տիրոջ փառքը դերնա։ Ինոքտը որ Տիրոջ փառք երևում է, կանաներ չեն կարող այդ արջվանը, խորանը ծառայությունն է։ Որտեղ Տիրոջ ամպը, Տիրոջ փառքը լեցուցել էր խորանը եղբայրներ։ Այո, սա հրաշք է։ Հիմա քանի որ դուք հավատում եք, որ Հիսուսը ներկա է։ Գիտեք լավ հավատան, հավատին որտեղ ներկա է։ Գիտեք դեպք եկան հավատացյալներ ասում են Հիսուս ջան, իբր թե ցույց է տալիս, որ իրանք շատ բարի են, բարի կամեցող են, ասում են Հիսուս ջան, բոլորին հասի, ամենավերջում ինձ հասի։ Գիտեք աղոթում իրան։ Ասեք ինձ հասի, ես կարիք ունեմ, անձնական։ Ամեն մեկը անձնական։ Ես եղել եմ դեպսողը պատճան աղոթքի ժամանակ եղբայրականից ասել աղոթքից առաջ։ Աղոթքից առաջ ծոմովա պատճան աղոթք էր։ Հիմա որ սա աչքերը փակ էր, չէ՞, որ աղոթում է աչքերը փակ էր։ Ով մեկ աչքերը բացեր, կասել բանկ եղբայրը դու եք կանչում այն վարդի, դու եք տեսեք կանչում։ Ես Հիսուսին եք կանչում, ասում ես ջան, Հիսուս ջան։ Ես կան չի տեսնում, բայց հավատում եմ որ ներկա է։ Ինչ խոսք եմ ասում։ Հիսուս ջան, արի ձեզ քո կարիք, մենակ ես եմ ուզում։ Ուրիշ հոգսեմար չի աղոթում։ Հիմա որ դեպի մենք աղոթ կանենք, ես աղոթում եմ, դրա համար աղոթում։ Հիսուսին Հիսուս ջան, քեզ եմ ուզում, Հիսուս։ Իրոջ փառքը որ երևաց անպատվելի զորություն։ Եդ ինչ է քրիչավի զորություն։ Սիրտս որ հասավ սակից, գարի սիրտը հալվա, ինչ է ոտքի ծայր, դե չես ոնց ասա որ գետի վրա։ Եդ ինչ իրանություն է, եղբայրներ քույրեր։ Այեկեք մենք այո այսպես հավատալ Հիսուս։ Իմ հոգին քեզ է ծառայում Աստված։ Երբ պիտի գամ, երևնամ կարճ։ Աստված դեպի բանք։ Ասիկա կաղաչ է, որ իմ կյանքի բոլոր օրերը դու տան մեջ գնա։ Քո վայրը չո։ Եվ տեսա պիտի վայրս է վայրը։ Թե այդպես պարապել։ Եկեք կանենք աղոթքի կանենք։